Մեծարգո պարոն նախագահ, սիրելի կուսակից ընկերներ, հարգելի ներկաներ, այսօր մենք չենք նշում սովորական տարեդարձ, այսօր մենք գտնվում ենք խորը պատասխանատվության պահի առջև։ Մենք կանգնած ենք պատմական սահմանագծին, երբ պետք է վճռենք ճակատագրական հարցեր, ինչպես մեր կուսակցության, այնպես էլ մեր հայրենիքի ապագայի համար։ Մեր պատմությունն ու ժառանգությունը հենվում են ամուր հիմքի վրա։ Ազգի հավիտենականության սկզբունքի, որի համար լավագույն երաշխիքը դա մշտապես եղել է սեփական պետականություն ունենալը։ Այսօր այդ պետականությունը վտանգված է, մենք վերահաստատում ենք մեր ներկայիս հիմնական խնդիրը ապահովել Հայաստանում իշխանափոխություն եւ ազգային առաջնահերթություններով առաջնորդվող քաղաքական իշխանության ձևավորում։ Ստիպված եմ անդրադառնալ հարցին, որը հաճախ հնչում է մարզերում մեր հանդիպումների ժամանակ, երբ ենք սրանցից ազատվելու։ Կարծում եմ պահն է հակիրճ վերլուծել այս խնդիրը, բայց փոքր-ինչ այլ տեսանկյունից, ինչ ուղիներ կան սրանցից ազատվելու, որովհետև ցավոք սրտի իմ տպավորությունը այն է, որ ոչ միշտ է դա գիտակցվում։ Բանն այն է, որ այդ ուղիները շատ չեն։ Դա հերթական ընտրություններն են, դա արտահերթ ընտրություններն են եւ վարչապետին անվստահություն հայտնելն է լրջախոհ քաղաքական գործիչ վարչապետ ընտրելով։ Կարծում եմ բոլորդ էլ բացառում եք եւ ճիշտ եք անում 4-րդ տարբերակը, որ այս վարչապետը ինքը հրաժարական կտա։ Հիմա հերթով անդրադառնանք այդ 3 ուղիներին։ Հերթական ընտրությունները ունեն իրենց մարտահրավերները, ընդ որում այս իշխանությունը արդեն իսկ ապացուցել է, որ ոչ միայն լայնածավալ կիրառում է վարչական ռեսուրս, այլև միջազգային հանրության լռելային հայացքի ներքո օգտագործում է ժամանակակից դիկտատուրայի բոլոր միջոցները, սկսած գրպանային դարձրած պետական լրատվամիջոցների եւ իրավապահ մարմիններից մինչեւ փողոցային խուժան։ Սա չի նշանակում, որ ընտրությունների վրա պետք է խաչ քաշել, բայց պետք է դրանց մոտենալ իրատեսորեն։ Արտահերթ ընտրությունները ել ավելի անբարենպաստ սցենար են, իշխանությունը դրանց կգնա միայն իրեն համար հարմար պահի, իսկ ընդդիմության համար դա վատագույն տարբերակն է, հաշվի առնելով նաև այն, որ քարոզչության համար հատկացված ժամանակահատվածը շատ կարճ է։ Ինչ վերաբերում է վարչապետին անվստահություն հայտնելուն, մեզ դրա համար անհրաժեշտ է 54 ձայն։ Այսինքն պետք է ապահովենք քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից առնվազն 19 падգամավորների աջակցությունը։ Դա հնարավոր է, բայց սա հնարավոր է միայն այն դեպքում, երբ առկա է հզոր հանրային ճնշում։ Իսկ արդյոք մենք արդեն պատրաստ ենք այդ հզոր հանրային ճնշումը ապահովելու, կարծում եմ ոչ, իսկ հերթական ընտրությունների օրը անընդհատ մոտենում է։ Բոլոր 3 սցենարներն էլ հնարավոր են։ Սակայն դրանց հաջողության հավանականությունը կլինի բարձր միմիայն եթե մենք ունենանք առավելագույնս ուժեղ պատրաստված մրցունակ եւ մարտունակ կուսակցություն, որը կարող է դիմակայել ոչ միայն ներկայի, այլ ապագայի մարտահրավերներին։ Որքան ուժեղ է մեր կուսակցությունը, այդքան ավելի մեծ է հավանականությունը, որ մենք կյանքի կոչենք մեր դավանած իդեալները։ Եվ մեր գերագույն նպատակներին հասնելու համար մենք պետք է սկսենք առաջին հերթին հենց մեզնից։ Ես այժմ կներկայացնեմ իմ կարծիքով այն 3 հիմնասյուները, որոնց վրա պետք է կենտրոնանալ։ Եվ առաջին հենասյունը դա կուսակցության կառույցների արդիականացումն է։ Ես այս պահին կառանձնացնեի 4 հիմնական ուղղություն, իհարկե ուղղությունները անհամեմատ ավելի շատ են, բայց այս պահին ես այս 4-ի վրա կուզենայի կանգ առնել։ Առաջին ուղղությունը դա արժանիքային համակարգն է, այսինքն կուսակցական կադրերի առաջխաղացումը պետք է հիմնված լինի ոչ միայն հավատարմության, այլ անհատական կոմպետենցիաների եւ արդյունքների վրա։ Այսինքն անհատական արժանինքների վրա խարսված առաջնորդությունը ցանկացած մակարդակում դա կուսակցության իրականում արդյունավետ գործունեության գրավականն է եւ այդ տեսանկյունից որպես կուսակցություն մենք պետք է գործենք շատ թափանցիկ եւ հասկանալի մեխանիզմներով։ Մենք պետք է վերացնենք ոչ արդյունավետ ձևականությունները, դրանք փոխարինելով բոլոր կառույցների աշխատանքի գնահատման օբյեկտիվ համակարգով։ Գնահատման այդ համակարգը կարծում եմ պետք է ընդգրկի
Օրինակ, տարածքում կուսակցական աշխատանքներին կուսակցության անդամների ներգրավվածության մակարդակը կամ հենց տարածքում հղացած կուսակցական նախաձեռնությունների քանակն ու որակը, ոչ թե կենտրոնից թելադրվող, կամ տեղական մարմինների ընտրությունների ժամանակ ստացված ձայների քանակը եւ այլն։ Սրա նպատակն է բարձրացնել մեր կուսակից ընկերների մոտիվացիան եւ ապահովել սոցիալ-քաղաքական վերելակի իրական հնարավորությունները։ Երկրորդ ուղղությունը դա թվային վերափոխումն է եւ տեխնոլոգիական առաջընթացը։ 21-րդ դարի մարտահրավերները պահանջում են 21-րդ դարի լուծումներ։ Հանրապետական կուսակցությունը պետք է դառնա քաղաքականության մեջ թվայնացման առաջատարը։ Արհեստական բանականությունը, թվային հարթակները եւ հաղորդակցության նորագույն միջոցները ոչ թե հեռացնում են մարդկանցից, այլ ներկայումս նրանք հակառակը մոտեցնում են մեզ մարդկանց։ Մեր կառույցների հետ արդյունավետ կապը չի կարող ապահովել տարեկան 2-3 անգամ տեղի ունեցող երբեմն ձևական հանդիպումներով։ Թվային գործիքակազմը հնարավորություն է տալու անընդհատ մշտական կապի մեջ գտնվել թե անդամների, թե ընտրողների հետ։ Ինչը այսօրվա պայմաններում ուղղակի քրիտիկական է։ Երրորդ ուղղությունը՝ շարունակական կրթություն։ Իհարկե մենք ունենք մեր դպրոց Անդրանիկ Մարգարյան քաղաքական դպրոցը, բայց խոսքը վերաբերում է յուրաքանչյուր կուսակցականի։ Առավել վտանգավոր կլինի կարծել, թե մենք ամեն ինչ գիտենք։ Այսօր արդեն այդ դարը չէ։ Պետք է անընդհատ սովորել, զարգանալ եւ համապատասխանել այսօրվա պահանջներին։ Պետք է ստեղծենք կուսակցական շարունակական կրթության համակարգ, որը կապահովի մեր անդամների քաղաքական հաղորդակցության, կառավարման հմտությունների մշտական զարգացում։ Այո, դա կարող ենք անել նաև Անդրանիկ Մարգարյան քաղաքական դպրոցի հիման վրա, բայց դա պետք է անենք յուրաքանչյուր կուսակցականի համար։ Եվ վերջապես չորրորդ ուղղությունը դա ապակենտրոնացում եւ մարդակենտրոն մոտեցում։ Ապակենտրոնացումը չի նշանակում տրոհում։ Դա նշանակում է համակարգի յուրաքանչյուր հատվածի ուժեղացում։ Որքան հզոր լինեն մեր տեղական կառույցները, այդքան հզոր կլինի մեր կուսակցությունը։ Պետք է վերադառնանք դեպի մարդը, չընկնելով էլիտարիզմի թակարդը, մեր գրասենյակների դռները պետք է բաց լինեն ոչ թե ուղղակի մարդկանց համար, նրանք պետք է բաց լինեն նոր գաղափարների եւ նոր առաջարկների համար, որոնք շատ հաճախ տեղերում հնչում են։ Ազգային արժեքներին դավանող կուսակցությունը պարտավոր է լինել ազգին մոտիկ եւ լինի ազգի համար հասկանալի։ Հանրապետականի ուժը միշտ եղել է կապը ժողովրդի հետ եւ այդ կապը նորոգելու ժամանակն է։ Այժմ անդրադառնամ երկրորդ հենասյանը, դա գաղափարախոսական հիմքերի ամրապնդումն է։ Մեր կուսակցության ուժը միշտ եղել է մեր արժեքների ամրությունը։ Սակայն 21-րդ դարի արագ փոփոխվող աշխարհում մենք պարտավոր ենք ցույց տալ, որ մեր գաղափարախոսությունը կենթանի է, այն ապրող է եւ ունի պատասխաններ ժամանակակից մարտահրավերներին։ Ես կուզենայի համառոտ անդրադառնալ պարոն նախագահի ելույթում գաղափարախոսության վերաբերյալ հնչած 3 կարևորագույն մտքին, առաջինը, որ պահպանողականությունը արդիական է։ Մեր գաղափարախոսական հիմքը Նժդեհյան ցեղակրոնությունը ժամանակ եւ փորձություններ հաղթահարած ուսմունք է։ Բայց մենք պետք է վերաիմաստավորենք այսօր այդ ուսմունքը նոր իրողություններին համահունչ արդիականացնելով նրա մեկնաբանությունը։ Ազգային գաղափարախոսությունը ոչ թե անցյալի, այլ ապագայի ուղենիշ է, եւ մենք պետք է ցույց տանք, որ նժդեհականությունը եւ պահպանողականությունը ունեն պատասխաններ այն հարցերին, որոնք ծագել են Նժդեհի ժամանակից հետո։ Երկրորդ միտքը դա այն է, որ ազգայինը համամարտկային է։ Գլոբալիզացիայի դարաշրջանում առավել քան կարևոր է ընդգծել, որ հայկականությունը ոչ թե հակադրվում է համամարտկային արժեքներին, այլ լրացնում է դրանք։ Ազգային գաղափարախոսությունը տարբերությունների եւ յուրահատկությունների մասին է, ոչ թե առավելությունների։ Եվ մենք դեմ ենք համահարթեցմանը, մենք դեմ ենք ունիվերսալ մարդ գաղափարին, հայ հասարակությունը ապագա մարդկության մեջ մենք տեսնում ենք որպես Աստծո ստեղծած հավասար ազգերի մեջ արկա արժանապատիվ անդամ։ Եվ վերջապես արարչականը
իրական է, դա երրորդ միտքն էր, որ պարոն նախագահը ներկայացրեց, առաջականի հիմքում ընկած է սերը։ Սերը դեպի հայրենիք, սերը մեր մշակույթի հանդեպ, սերը մեր հայրենակիցների նկատմամբ, մերձավորների նկատմամբ, սերն է այն առաջնային երևույթը, որ մեզ պարգևել է արարիչը, եւ հնարավոր չէ իրականում չսիրել հայրենիքը եւ սիրել օրինակ ընտանիքը։ Մարդը կամ ունակ է սիրելու, կամ ունակ չէ։ Մեր գործունեության մեջ աստվածային ու արարչականը պետք է ներկա լինեն ոչ միայն խոսքում, այլ նաեւ գործերում։ Եվ վերջապես երրորդ հենասյան մասին եմ ուզում խոսել, ես այն վերնագրել եմ այլընտրանք կա այլընտրանք։ Ես հասկանում եմ, որ իմ վերնագիրը շատ սադրիչ է, բայց այն ունի խորը բովանդակություն։ Քաղաքական ուժի առաքելությունը բացարձակապես չի սահմանափակվում քննադատությամբ։ Գործող վարչախմբի անորոշ, ավելի ճիշտ թրքացման ապագային մենք պետք է հակադրենք մրցունակ, իրատեսական, ժամանակակից Հայաստանի այլընտրանքային ծրագիր, որը կլինի հույսի, հավատի եւ իրատեսական ապագայի աղբյուր հայ հասարակության համար։ Իհարկե ծրագրերը պետք է լինեն ընդգրկուն, ներառեն տնտեսականից մինչև ենթադրենք տեխնոլոգիական հարցեր, դիվանագիտություն, սփյուռք եւ այլն։ Սակայն այսօր մեզ համար մեկ հայեցակարգը, որը պետք է մշակվի, վերաբերում է անվտանգային համակարգին։ Անվտանգային մարտահրավերները եղել են, կան եւ կմնան մեր առաջնահերթությունը եւ մենք իսկապես պետք է մշակենք եւ ձեռնամուխ լինենք հիմա արդեն անվտանգային համապարփակ հայեցակարգի մշակմանը, որը կներառի ռազմական, տնտեսական, էներգետիկ, տեղեկատվական եւ բազմաթիվ այլ ասպեկտներ։ Հայաստանի ապագան ուղղակի չի կարող կառուցվել անվտանգության թույլ հիմքերի վրա եւ պետք է կարողանանք մենք առաջարկել անվտանգության նոր հայեցակարգը, որը կնախատեսի սկսած դիվանագիտական ճկունությունից վերջացրած մարդկային բարօրությունը։ Հարգելի գործընկերներ, Հանրապետական կուսակցության 35-ամյա պատմությունը պատկառելի է, բայց մեր առջև ծառացած խնդիրները պահանջում են վերաիմաստավորում եւ արդիականացում։ Մեր արմատները խորն են, մեր բունը ամուր։ Հիմա ժամանակն է կերտելու այն ճյուղերը, որոնք կձգվեն դեպի ապագան եւ կապահովեն մեր կուսակցության հաստատուն դերը Հայաստանի Հանրապետության քաղաքական երկնակամարում։ Այս նպատակով առաջարկում եմ ստեղծել կուսակցության բարեփոխումների եւ արդիականացման հանձնաժողով, որը կմշակի գալիք համագումարի ներկայացվելիք առաջարկությունները։ Հանձնաժողովն պետք է ուշտված լինի կուսակցության հետագա արդյունավետ գործունեության համար, անհրաժեշտ բոլոր ուղղություններով առաջարկություններ մշակելու մանդատով։ Այսօր մեր ձեռքերում է որոշել կդառնանք արդյունավետ ժամանակակից քաղաքական ուժ, որն արձագանքում է ժողովրդի եւ պետության կարիքներին, թե կմնանք անցյալի ստվերում, կորցնելով մեր դերը Հայաստանի ապագայում, իսկ հնարավոր է նաեւ կորցնելով անկախ Հայաստանը։ Մենք կուսակցության խորհրդի անդամներս պետք է լինենք այդ գործընթացի առանցքում եւ մեր ամենօրյա կատարվող աշխատանքով կարող ենք իսկապես հույս տալ Հայաստանին։ Ժամանակն է, որ սկսենք այս աշխատանքներին ակտիվ մասնակցել։ Շնորհակալություն։